Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, ձեզ հետ աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 3697 նոր դեպք, այս մասին միջգերատեսչական համակարգող խորհրդինգից օպերատիվ շտաբի ղեկավարի տեղակալ Վերդիասի Ջինական հայտարարել է կառավարության վարչակազմում տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում ապաքինվել է 2409 պացիենտ, վերջին մեկ օրվա ընթացքում մահացել 38 մարդ։ Վարչապետը հերթական աշխատանքային հանդիպումն է ունեցել կլինիկական խմբի ներկայացուցիչների հետ։ Հանդիպմանը ներկայ էր նաև առողջապահության նախարարը։ Հավաքվածները քննարկել են հիվանդանոցների գործաբեռնվածությունից բխող կլինիկաների կառավարման գործընթացում արկաթերությունները և դրանց լուծման խնդիրները։ Նշվել է, որ հատուկ ուշադրություն է դարձվում տնային պայմաններում բուժում ստացողներին։ Կարևոր են նաև COVID հյուրանոցները, որտեղ իրականացվում է վարակակիրների մշտական բժշկական վերահսկողության ապահովում։ Վրաստանը միացել է հագաբիոտիկների իրազեկման համաշխարային շաբաթյակին, այս տարին ամբողջությամբ նվիրվում է COVID-19-ին։ Միջոցառման հիմնական ուղերձը բնակչության կողմից հագաբիոտիկների սպառման աճն է, ինչը ըստ բժիշկների անընդունելի է։ Համաձայն համաշխարային ուղեցույցի հագաբիոտիկների նշանակումը նպատակահարմար է միայն բակտերիալ վարակի ախտանշանների դեպքում։ Ընդդիմությունը չի փոխում իր ծրագիրը և կրկին հրաժարվում է մտնել խորհրդարան։ Կառավարության ընդդիմախոսները որպես փողզիչման տարբերակ նշում են գարնանը արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը։ Այդ պարագայում ընդդիմությունը կհամագործակցի իշխանության հետ։ Ընտրական օրենսգիրքը բարելավելու և ընտրական վարչակազմը համալրելու հարցում ԱՄՆ-ի պետքարտուղարի տեղակալը երեկ կայացած հանդիպման ընդդիմությանը առաջարկել է մտնել խորհրդարան և օգտագործել առկա լծակները։ Զուգահեռաբար պետքարտուղարը հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, որով կոչ է անում ընդդիմությանը մտնել օրենսդիր մարմին։ Այսօրվանից եղանակը վատթարացավ, ըստ եղանակային կանխատեսումների արևելյան Վրաստանում սպասվում է ցուրտ և խոնավ եղանակ, սպասվում է մառախուղ, իսկ արևելյան Վրաստանում կանխատեսվում է ուժեղ քամի, մայրաքաղաքում առատ ծնահոսք։ Ըստ շրջակա միջավայրի ազգային գործակալության նոյեմբերի 21-ից արևելքում եղանակը կբարելավի, կայուն եղանակը կշարունակի արևմտյան Վրաստանում։ Ըստ ճանապարհների դեպորտամենտի առկա ձյան և ցածր ջերմաստիճանի պատճառով արգելվում է կցորդների և կցորդով շարժվող մեքենաների տեղաշարժը։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 15:00-ին։